Շնորհակալ ձեզ, սիրելի գործընկերներ, նախ թույլ տվեք, խոսքը սկսեմ 3 դատարանի Բաքում, նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի կողմից լրագրողների հասցեին հնչեցրած սեռական բնույթի հայհոյանքների խիստ դատապարտումով, ու ասեմ, որ նման վերաբերմունքը անթույլատրելի է մամուլի նկատմամբ, եւ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հենց այդ բարքերն են տարիներ առաջ մերժել եւ այդ բարքերի կրողներին ուղարկել տուն, իսկ շատ դեպքերում նաեւ դատարաններ։ Շնորհակալություն։ Թեման շարունակելով, երեք առիթ ունեցա շնորհավորել ձեզ մամուլի ազատության օրվա կապված, նաեւ ուզում եմ արձանագրել, որ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպության այս տարվա ուրեմն ռեյտինգով Հայաստանի դիրքերը կրկին բարելավել են մամուլի ազատության տեսանկյունից, եւ այստեղ դուք եւս ունեք ձեր դերը։ Անցնենք հարցերին, խնդրեմ երկիր մեդիա ձեր հարցը։ Փաշինյանը նախորդային ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ տարածաշրջանում խաղաղություն հնարավոր է, բայց կարող են պարամետրերը ընդունելի լինել կամ չլինել, հա, Հայաստանի ու հայ ժողովրդի համար։ Այսինքն Փաշինյանը հանուն այսպես կոչված խաղաղության պատրաստ է ստորագրել նաև փաստաթուղթ, որտեղ կլինեն անընդունելի պարամետրեր այն պարագայում, երբ ինքն էլ ասում է, որ կարող է փաստաթուղթ ստորագրելուց օրինակ մի ժամ հետո պատերազմ սկսվել։ Իրականում հենց հակառակն էր ասում վարչապետը, որ հասկացա, բայց իմաստը, կոնտեքստը ինքնին նրա մասին է, որ խաղաղություն հնարավոր է ու պետք է այնպես անել, որ այդ խաղաղության պարամետրերը համապատասխանեն Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Դրա մասին է խոսքը։ Բայց այսինքն անընդունելի չլինել, ի՞նչ է նշանակում։ Անընդունելի լինեն, ոչ թե որ անընդունելի լինեն։ Անընդունելի կարող են լինել եւ չլինել, նաեւ կարող են։ Այսինքն առաջարկվող պայմանները կարող են լինել անընդունելի եւ պետք է անել այնպես, որպեսզի լինեն ընդունելի։ Հաջորդ հարցը 24 News։ Օրեր առաջ ձեր խմբակցությունից նախկին պատգամավոր Գարանե Աբրամյանը նշել էր, որ Ռուսաստանը խոչընդոտում է, որ մենք Հնդկաստանից զենք ձեռք բերենք, արդյոք նման բան կա, եւ առհասարակ զենքի ձեռքբերման հետ կապված արդյոք Ռուսաստանը խոչընդոտներ ստեղծում է։ Շնորհակալություն։ Տեսեք, ճիշտ ասած, չգիտեմ ինչի մասին է խոսքը, չեմ լսել նման հայտարարություն, անկեղծ որ ասեմ, բայց այս ամենի մասով առհասարակ զենքի գնումների եւ մնացածի մասով մենք բազմիցս ասել ենք, որ ժամանակին թե մատակահարումների հետ կապված, թե ճանապարհի տրանսպորտացիայի ու մնացածի հետ կապված ժամանակին մենք շատ թափանցիկ ենք եղել ու հաճախ այդ թափանցիկությունը վնասել է Հայաստանի Հանրապետության պետական շահերին, ու այս թեմաներով առհասարակ փորձում ենք շատ չխոսել ու շատ չծավալվել, այնպես որ թույլ տվեք առհասարակ Հնդկաստանի հետ զենքի գնումների եւ մնացածի մասով հանրային որևէ քննարկում չծավալել։ Շնորհակալ։ Իսկ Ռուսաստանի խոչընդոտ հարգելի լրագրող, մեկական հարց, հաջորդ մասին չպատասխանեց։ Ռուսաստանը հանդիսանում է խոչընդոտ զենքի գնման հետ կապված։ Ու ավելացնելու ոչինչ չունեմ նախորդ ասածից։ Սիվիկեմ, ձեր հարցը։ Բարևձեզ, ես ուզում եմ անդրադառնալ Երևանի ընտրություններին։ Հիմա խոսքա գնում, որ արտահերթ ընտրություններ պետք է լինեն, մի հետո ասում են, որ չի լինելու, հերթական է լինելու, վերջնականապես քաղաքացիական պայմանագիրը որոշում ունի հերթական ընտրությունները գնալու այդ հարցի լուծմանը, թե արտահերթ, որովհետև օրինակ ապրելու երկիր խմբակցությունից հայտարում եմ, որ պետք է արտահերթ ընտրություններ անցկացնել, որովհետև հերթական ընտրությունների գնալով իշխանությունը, գործող իշխանությունը Աբինյանին մրցակցային առավելություն է տալիս։ Շնորհակալություն հարցի համար։ Այդ նույնն է, ոնց որ մի օր համպետական ընտրություն լինի, հաջորդ օրը ասես, որ պետք է անցկացնել արտահերթ ընտրություններ, որովհետև եթե ընտրված իշխանությունը աշխատի եւս 5 տարի, կունենա մրցակցային մեծ առավելություն, աշխատելու մեծ հնարավորություններ ու հետեւաբար ավելի շատ ձայն կստանա, բայց շատ տարօրինակ է, որ ապրելու երկիրն է խոսել մրցակցային առավելությունների մասին, որովհետև եթե եկել եք ազգային ժողով, հենց ճանապարհին երևի տեսած կլինեք,
Manet Handilyani, aprelul ierkir kusakcian, pastarneri tsavalnu kanaka, etkan mets tsavaliu kanaki pastarner, haestanum, iete ce am schalvum, nahort intruționen, mekel tigran arzakancian na unecel. Reacționăm, hântrum, argeli reacționăm, liruțion. U es contextum. Կարծում եմ մրցակցային առավելությունից եթե խոսելու լինեն, կառնվազն ապրելու երկրի ու նրա այսպես թեկուս ոչ դե յուրե առաջնորդ Ռուբեն Վարդանյանի ֆինանսական միջոցները շատ ավելի մեծ մրցակցային առավելություն են ստեղծում, որտեվ նորից եմ ասում, իմ տպավորությամբ ես մասնագետ չեմ, բայց միլիոնավոր դրամների, եթե ոչ 100,000-ավոր դոլարների արժեքով պաստառները հենց հիմա շատ հստակ քաղաքական բնույթի են ու նախընտրական բնույթի են, թույլ տվեք ասել։ Իսկ ԿՊ-ի դիրքորոշումը կա արդեն արտահերթով թե հերթականով։ Այս առումով կարծում եմ իրավաբանների բանավիճելու հարցը, որովհետև ինչպես եւ բազում օրենքներ մեր երկրում, այդ օրենքը եւս ժամանակին գրվելա այնպես, որ մի քանի անգամ կարդացողը նույնիսկ չի հասկանում, թե այնտեղ ինչա գրված ու այս պարագայում օրինակ ինչ պիտի լինի։ Նյու Արմենիա, ձեր հարցը։ Մանյա Պողոսյան, Վաշինգտոնյան բանակցություններից առաջ Արցախից հայտարարություն եղավ պետնախարարի մակարդակով, որ դիմում են Հայաստանի Հանրապետությանը, մասնավորապես իշխանություններին, և այսպիսի հարցեր են բարձրացնում, որ բոլոր քայլերը ձեռնարկեն, որպեսզի Արցախի ժողովրդի անվտանգությունը, ինքնորոշման իրավունքը պահպանվի։ Արդյոք այս հարցերը քննարկվում են Վաշինգտոնյան հանդիպումներում, և նաև Արցախի նախագահի խորհրդական մակարդակով, եթե տեղյակ եք, դարձյալ հայտարարություն եղավ, որ հստակ Հայաստանից պահանջում են Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, թե ոչ, ինչ պատասխան ունեք Արցախին։ Շնորհակալություն։ Բոլոր բանակցային հարթակներում եւ ընդհանրապես Հայաստանի բանակցողները խոսում եւ քննարկում են Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության ապահովման եւ հասցեագրման թեմաների մասին, և նաև այս բանակցությունների բովանդակության և նյուանսների մասին տեղյակ են լինում նաև Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, նախագահը և իշխանությունները, ուստի այստեղ որևէ կերպ չի կարող կասկածի տեղ տալ, թե արդյոք Հայաստանի բանակցողները խոսելու են թե կամ բանակցելու են Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության շուրջ, ուստի տրամաբանական է, նաև տրամաբանական է, որ Լեռնային Ղարաբաղից այսպիսի կարծիքներ են հնչում, որովհետև մարդիկ արդեն շատ երկար ժամանակ, 4 ամսից ավելի գտնվում են շրջափակման մեջ, և նրանց հումանիտար խնդիրները պետք է օր առաջ լուծվեն, և պատասխանատուները, որոնք պետք է ապահովեն այդ իրավունքների պաշտպանությունը մարդկանց, պետք է ավելի գործուն քայլեր ձեռնարկեն։ Եվ ոչ միայն այսօր, ընդհանրապես 30 տարուց ավել է Լեռնային Ղարաբաղի հայությունը դժվար կացության մեջ է, լինելով կոնֆլիկտի մեջ, և մենք ակնկալում ենք, որ այս հակամարտությունը ամենախնդիրը օր առաջ կլուծվի։ Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալ եմ։ Ամերիկյան կողմը, պարոնայք, առաջընթացից խոսեց այս բանակցությունների, նախորդին է հայտարարությունը եղել, թերևս տեղյակ եք։ Ես ուզում եմ իմանալ, ինչ առաջընթացի մասին են ամերիկացիները խոսում, և Ադրբեջանը մշտապես մերժել է Արցախի հարցը ընդհանրապես քննարկման առարկա դարձնել, գիտեք պատճառաբանությունն էլ, որ դա իր ներքին հարցն է։ Ես ուզում եմ իմանալ, ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել, եթե տեղյակ եք Արցախի մասով։ Ընդդիմությունը կարծում է, որ եթե ինքնորոշման հարցը փաստաթղթում չի արծարծվում, որևէ առաջընթացի մասին խոսք լինել չի կարող։ Եթե հնարավոր է, նաև անդրադարձեք Ալիևի հայտարարություններին, որ մայիսին արտգործնախարարների հանդիպում է նախատեսվում, կան արդյոք արդեն հստակ ժամկետներ։ Շնորհակալ եմ։ Առաջընթացի կամ բանակցությունների ընդհանրապես բովանդակության վերաբերյալ այս պահին շատ ասելիք չունեմ, որովհետև բանակցություններ ընդանում են, գիտեք, որ այսօր ևս շարունակվելու է, և կրկին Ամերիկայի պետքարտուղարի մասնակցությամբ են տեղ ունենալու այս Երևանի ժամանակով երեկոյան արդեն բանակցությունները, կարծես թե ավարտվում են ամերիկյան բանակցությունները այսօր։
Եվ առաջընթացի մասին բանակցողները կվերադառնան եւ կխոսեն, կներկայացնեն հավանաբար։ Իսկ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հարցի արձացմանը, եթե ընթերցել եք երեկվա Եռակողմ հանդիպումից հետո արտգործնախարարության հայտարարությունը, խոսքը վերաբերում է Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդականի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպմանը, ապա այնտեղ արտգործնախարարը, ինչպես տեսակ, բարձրաձայնել է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հասցեագրման հարցը, ուստի ես ինքնորոշման մասին էի հարցնում, պարոն Խանդանյան։ Գիտեք, ինքնորոշման իրավունքի մասին խոսակցությունը մեր հանրային քաղաքական դաշտում արդեն մի քանի ամիս է ընթանում է, եւ այս մասին բավականին մանրամասն խոսել է վարչապետը վերջերս, ընդհանրապես ինքնորոշման իրավունքի պաշտպանության շուրջ տեղի, վերջին 30 տարվա եւ հատկապես վերջին 15 տարվա բանակցությունների ընթացքում ինքնորոշման իրավունքի բանակցություն համար բանակցությունների վերափոխումները, վերաձևակերպումները եւ խնդիրները, ուստի այս պահին մենք պիտի, կարծում եմ, արձանագրենք այսօրվա խնդիրը, որը Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության խնդիրն է, իրավունքների խնդիրն է, եւ առաջարկենք այդ խնդիրները հասցեագրելու ուղղությամբ, իսկ բանաձևը, թե դա ինչպես պիտի արվի, հստակ արդեն բավականին վաղուց Հայաստանի կառավարությունը բանակցողները հայտնում են, խոսքը Բաքու Ստեփանակերտ միջազգային տեսանելիության պայմաններում երկխոսության մեխանիզմի մասին է, եւ հենց սրա շուրջը մենք փորձում ենք արդյունքների հասնել։ Նախապատրաստվում է այդպիսի հանդիպում, ռամկետների մասին կարծում եմ արտգործնախարարությունը կտեղեկացնի։ Բայց թույլ տվեք, ես իրականում այստեղ կարևոր ռեմարկ էլի, ես հանդիմության ճեպազրույցը հպանցիկ ուղակի լսեցի, դուք որ լսում եք օրինակ հանդիմության, անկեղծ հարց եմ տալիս, հիմա ձեզ դերով փոխվենք էլի, եթե կարելի է։ Ձեր մոտ ամեն դեպքում ձեր մոտ դիսոնանս չի առաջանում, որտեղ հանդիմությունը մեկ ասում է Ադրբեջանը ինքն էլ է ընդունում, որ Արցախը իր կազմում չի, Ալիևը դա գիտի, մեկ ասում է Արցախի Հանրապետություն, մեկ էլ ասում է ինքնորոշման իրավունք, որովհետև եթե ընդունում ես, որ Արցախը անկախ պետություն է, ընդունում ես անկախության հանրաքվեի արդյունքները, ու ասում ես նույնիսկ, որ Ալիևն էլ դա գիտի ու ընդունում է, էլ ինչ ինքնորոշման իրավունք, էլ ինչ ինքնորոշվես, եթե արդեն ինքնորոշվել ես։ Այդ դիսոնանսը կա, չէ՞, առնվազն նկատում եք, չէ՞, ինձ թվում է, աբսուրդի հասնող նույնիսկ աստիճանների, որովհետև ասում է Լեռնային Ղարաբաղ անկախ հանրապետություն, հա, ասում ես շատ լավ, ասում ես, բայց դե պետք է անկախության հանրաքվե անի, եթե անկախ հանրապետությունը, էլ ինչի պետք է անկախության հանրաքվե անի, նույնը Վարդան Օսկանյանը, որ ասում էր մադրիդյան սկզբունքներով բոլոր կողմերը, այդ թվում եւ Ադրբեջանը, ճանաչել են, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս չի։ Եթե ճանաչել են, որ Ադրբեջանի մաս չի, ուրեմն ճանաչել են Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեն։ Բայց եթե ճանաչել են Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեն, այդ դեպքում էլ Հայաստանի Հանրապետությունը խիեր պնդում, որ պետք է անցկացվի հանրաքվե ինքնորոշման Լեռնային Ղարաբաղում։ Այս աբսուրդի մասին պետք է խոսել հարգելի գործընկերներ, որտեվ այս մանիպուլյացիաները, որ գալի էստեղից անում են, կամ ամբիոնից են անում, կամ են մի տեղից են անում, մեր ժողովրդին պարբերաբար ինչ-որ մշուշի մեջ է մտցնում, բայց իրականությունը մնում է այդ։ Շնորհակալություն։ Հինգերորդ տալիք ձեր հարց։ Պարոն Խանդանյան, դուք երեկ ըստեղության վստահեցրել եք, որ Հայաստանը շարունակում է պնդել, որ Ադրբեջանը պետք է դուրս գա տարածքներից, այսօր էլ ասում եք, որ բանակցությունները դեռ, այսինքն, ընթանում են, շատ տեղեկություն չունեք, բայց օրինակ հրապարակին տեղեկություն է հասել, եւ այսօր հրապարակում կար այդ մասին, որ ըստեղության դեռ չի հաջողվում համոզել Ադրբեջանին, որ պահանջներ չունենա Հայաստանի նկատմամբ։ Հիշում ենք նաեւ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսում ասաց, որ անթադ փորձում է այդ պահանջները ներկայացնել։ Ի վերջո կհաջողվի Հայաստանին, այսպես ասած, պարտադրել Ադրբեջանին դուրս գալ այդ տարածքներից եւ ընդհանրապես որևէ այդ պահանջ չունենա, այս մասով ինչ կարող եք ասել։ Ես ճիշտ ասած չգիտեմ որքան վստահությամբ վերաբերվեմ հրապարակի պետ դեպարտամենտի աղբյուրներին,
Այնու ամենայնիվ պետք է հղում կատարեմ նաև, կտքին հղում կատարեմ երեկվա արտգործնախարարության մամուլի հաղորդագրությանը, առայն որ Սալիվան Ալի Միրզոյան Սալիվան Բայրամով հանդիպման ժամանակ Հայաստանի արտգործնախարարը բարձրաձայնել է զորքերի հետ քաշման, Հայաստանի ինքնիշխան տարածքներ ադրբեջանական զորքերի լքելու և ապա սահմանազատման և սահմանագծման աշխատանքների անհրաժեշտության մասին, այսինքն պետք է արձանագրել, որ այդ հարցը օրակարգում է և չի կարող դուրս մնալ օրակարգից և քննարկվում է նաև Վաշինգտոնյան բանակցությունների ընթացքում։ Ստացվում այսպես համոզել, որ դուրս գան տարածքներից, այն որ ներկայացնում եք պարզ է, բայց չի առայժմ չի հաջողում համոզել։ Տեսեք, ես պես սկզբում ներկայացրի բանակցությունների արդյունքների մասին այս պահին խոսելը վաղ է, կխոսենք ավելի ուշ, բայց մեր ամբողջ խնդիրն է, որպեսզի միջազգային հանրության միջնորդների ճնշումը այնքան մեծանա Ադրբեջանի վրա, որ Ադրբեջանը ի վերջո դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքից, զորքերը հետ քաշի Հայաստանի ինքնիշխան տարածքից, և որը նաև լավ հիմք կհանդիսանա խաղաղության համաձայնագրի ստորագրման համար։ Շողիկ Գալստյան, ձեր հարցը։ Պարոն Խանդանյան, հայկական կողմից բազմիցս հնչել են հայտարարություններ կամ բանակցությունների ես համատեքստում, որ կարևոր են մի քանի հանգամանք Հայաստանի ինքնիշխան տարածքը, այն թիվը, որ նշում է պարոն Փաշինյանը, երաշխավորի ինստիտուտի ներդրումը, նաև միջազգային մեխանիզմների ստեղծում Բաքու Ստեփանակերտ երկխոսության համար։ Այս երեք պայմանների հետ կապված Հայաստանը ընդհանրացող բանակցություններում շարունակում է պնդել իր դիրքորոշումը, և երկրորդ հարցը, հաշվի առնելով, որ բանակցությունները արդեն վերջին փուլում են, այս փուլում ընթացող բանակցությունների մասին է խոսքը, առաջիկայում, մոտ առաջիկայի մասին է խոսքը, նա որ ինչ որ նախագիծ կամ ինչ որ մի փաստաթուղթ ստորագրվի, նախաստորագրվի, չգիտեմ, դուք ձևակերպեք։ Նախ մի ռեմարկ, որ ասում եք պարոն Փաշինյանը նշում է, ոչ միայն պարոն Փաշինյանը նշում, տարածքեություն Հայաստանի Հանրապետության տարածքի չափն է, մակերեսն է, և այո, այդ երեք սկզբունքները, որոնք դուք նշեցիք, դրանք են հենց հիմքը և այն բովանդակությունը բանակցային, որը մենք առաջ ենք մղում, գումարած նաև այլ հարցեր, օրինակ կոմունիկացիաների ապաշրջափակումը և այլն և այլն։ Իսկ նախաստորագրվող փաստաթղթի մասին այս պահին ոչինչ ասել չեմ կարող, կա խաղաղության համաձայնագրի կամ հարաբերությունների կարգավորման համաձայնագրի նախագիծը, որի շուրջ ըստեյության տեղի ունենում բանակցությունները, և արդյոք անհրաժեշտություն կա մինչև այդ համաձայնագրի ստորագրումը, եթե գա այդ պահը, որ պետք է ստորագրել այդ համաձայնագիրը, արդյոք անհրաժեշտություն կգտնեն կողմերը ստորագրել նախնական մի այլ փաստաթուղթ, դրա մասին այս պահին կարծում եմ վաղ է խոսելը, մենք ավելի ուշ հնարավորություն կունենանք իմանալ այդ մասին։ Պարոն Խանդանյան, մի ճշտող հարց էլ, տեսեք, այդ երեք պայմանների հետ կապված, երեք հարց եք տալիս, ճշտող հարց է ընդամենը, այդ երեք պայմանների հետ կապված Ադրբեջանի դիրքորոշումը հայտնի է, այսինքն երեքի հետ կապված էլ դուք եք ասել բանակցությունների ձեր տպավորություններից, նաև դա հրապարակային է ադրբեջանական կողմը հայտարարում, երեք կետի հետ կապված էլ կա խնդիր, այսինքն միջազգային այդ մեխանիզմների հետ կապված էլ կա խնդիր, այդ աշխավորի ինստիտուտն էլ եք նշում, որ մերժում է Ադրբեջանը, իսկ ինչ վերաբերում է Հայաստանի ինքնիշխան տարածքին, դե Ադրբեջանը տարբեր հատվածներում շարունակում է մնալ Հայաստանի ինքնիշխան տարածքներում։ Այս երեք հարցերը, որոնք կտրուկ մերժվում է Ադրբեջանի կողմից, սրանցից առնվազն մեկով կամ երկուսով հնարավոր է Հայաստանը ինչ-որ փոխի մոտեցումները, թե պետք է այս երեքի դեպքում էլ, այսպես ասած, սահմանված նպատակներին հասնել։ Նախ, եթե Ադրբեջանը ունենար մոտ դիրքորոշումներ այս հարցերի վերաբերյալ, ապա վաղուց արդեն խաղաղության համաձայնագիրը ստորագրված կլիներ, և խնդիրը այն է, որ այս սկզբունքային հարցերն է, որոնց շուրջ Հայաստանի և Ադրբեջանի դիրքորոշումները բավականին հեռու են միմյանցից, և բանակցությունների նպատակն էլ այն է, որպեսզի դիրքորոշումները մոտենան, բայց այդ Հայաստանի ինքնիշխանությունը խաղաղության համաձայնագրի երաշխավորման
mecanismi de avorume, iev lernei galbaruțan idam ucnedi am tanguțan iedash avorume, iar că scăzbun ca în harcere, vorung meng șarna keluenc pașpanel. Վերջին հարցը երկիր մեդիա խնդրը։ Երեք Թուրքիայի արտգործնախարարը հայտարարեց, որ Հայաստան-Թուրքիա օթային սահմանը փակել է, քան որ տեղադրվել է Նեմեսիսի հուշարձանը, հա, ու սպառնաց, եթե չափամոնտաժվի, այլ քայլեր կհետևեն սրան։ Հա, նման բան, այսինքն ինչ է պատրաստվում լավ Հայաստանի կառավարությունը անել, սա որպես նախապայման է, հա, Թուրքիայի կողմից, ինչ է պատրաստվում Հայաստանի կառավարությունը անել, արդյոք հնարավոր է ապամոնտաժվի այդ արձանը։ Կներեք, նախ արձանները Հայաստանի Հանրապետության կառավարության տիրույթում չեն, այլ Երևանի քաղաքապետարանի տիրույթում են, բայց ձեր հարցի մեջ սխալ կար, որովհետև նման բան, որ եթե չափամոնտաժվի, նման արտահայտություն առնվազն չկար Թուրքիայի ԱԳՆ-ի խոսքում, այլ կար, կարծեմ, եթե չեմ սխալվում, խոսքը, եթե նման քայլերը շարունակական լինեն, այս կոնտեքստում էր, եթե չեմ սխալվում, բայց ձեր ասացի նման արտահայտություն չկար, բայց նորից պիտի վերադառնանք իրականում երեկվա վարչապետի ազգային ժողովում ունեցած ելույթին, որտեղ մի քանի կարևորագույն բաների մասին խոսվեց, այդ թվում հայրենասիրության մոդելի, որը այստեղից մեր ընդդիմադիր գործընկերները քամահարական երանգներ տվեցին, ասելով բավա արվել 29,800-ով, մոռանալով, թե իրանք ժամանակին ինչով էին բավարարվում, երբ որ չէին բավարարվում ունեցածով, իսկ 29,800-ով բավարարվելու կոնտեքստում էլ շատ կարևոր շեշտելը, որ եթե չես բավարարվում 29,800-ով, ինչ-որ առումով լեգիտիմ կամ միջազգային հանրության տեսանկյունից լեգիտիմ իրավունք ես տալի, ինչ-որ ուրիշ մեկին էլ չբավարարվել իրա ունեցածով, ու այդ ժամանակ արդեն գալիս է բուն ուժեղին պարզելու այսպես տղայական մոտեցումը, ու դրա մեջ ես դնում քո երկիրը, իսկ քո երկիրը տարիներ շարունակ հենց քո կառավարման արդյունքում հասել է մի այնպիսի վիճակի, որ առնվազն այդ պայքարում փաստ չի, որ հաղթողա դուրս գալու։ Օն Ալեքսյան, բայց իմ հարցն այլ էր, հնարավոր ապամոնտաժվի այդ արդյունքը։ Ես ասում եմ, այդ հարցը Հայաստանի Հանրապետության կառավարության տիրույթում չի, Երևանի քաղաքապետարանի տիրույթում նման բան առնվազն ես չեմ։ Այսինքն կարող ենք սпасել նման։ Ես ասում եմ, առնվազն ես նման բան չեմ տեսնում, դուք ասում եք, այսինքն կարող ենք սпасել։ Դե չեք երկում ամենայն դեպս, այս բանը չեք տեսնում, ես չեք երկում, որ կարող է ապամոնտաժվել։ Չեք կներեք, ինչա նշանակում չեք երկում։ Ասում եմ, ես նման բան չեմ տեսնում։ Ես ուղղակի ավելացնեմ, այստեղ խնդիրը ոչ այնքան արձանի ապամոնտաժելու հարցն է, այլ ինչպես անել, որպեսզի օթային տարածքը բացվի հայկական ավիափոխադրողների համար և սրա շուրջ պետք է աշխատանք տարվի կրկին, և ուզում եմ այս առիթով նշել, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահը այժմ Անկարայում է և այսօր հանդիպելու է, եթե դեռ չի հանդիպել Թուրքիայի խորհրդանի ղեկավարի հետ, և այս հարցը բարձրացնելու է նաև այս մակարդակում, և պետք է աշխատանք տարվի, որովհետև պետք է հասցեագրել իսկական խնդիրները, իսկ այս պահին իսկական խնդիրը, իրական խնդիրը այն է, որ Հայաստանի ավիափոխադրողները չեն կարողանում Թուրքիայի օթային տարածքով իրենց գործունեությունը ծավալել, ինչը խնդիր է ստեղծում մեր քաղաքացիների համար։ Շնորհակալություն։ Բայց այս կոնտեքստում ձեր թույլ տվությամբ իրականում ամեն դեպքում թույլ տվեք, քանի որ երեք հիմնականում դաշնակցական պատգամավորներն էին շատ ակտիվ խորհրդամուղակի ուսումնասիրել դաշնակցական և Հայաստանի Հանրապետության պետական վառ գործիչ Սիմոն Վրացյանի գործունեությունը, ու մենակ այդ ուսումնասիրությունից հետո մեր դաշնակցական պատգամավորներին նոր խոսել առհասարակ հայ-թուրքական հարաբերությունների կոնտեքստում։ Շնորհակալություն։ Հարցից էլ հետևում։ Շնորհակալություն։ Մեդիա ուզում եմ հասկանամ։